Ուսումնեմ շատ նեղված չեք տանամն ալուց եւ կորոնավիրուսի այս ողջ պատմությունից։ Մենք հաստամենայնի արդեն հայտնել ենք ապճապահության նախարարությունը, չգիտեմ հայտնել է թե չէ, այս պայտրությամբ ունենք կորոնավիրուսով հաստատված 84 դեպք։ Երեք, բայց այս 84 դեպքը ունի շատ կարևոր առանձնահատկություններ, և մինչև այժմ մեր պայքարի մեթոդի մասին որոշակի հետևություն անելու հնարավորություն է տալիս։ Երեկ ես ձեզ ասել էի, որ մեր 72 դեպքերից 70%-ը Էջմիածնի և Արտադրամասի դեպքերն են, այսօր արդեն այդ տոկոսը աճել է և հիմա արդեն 81%-ն դեպքերի Արտադրամասի և Էջմիածնի դեպքը, և ըստ էության վերջին ախտորոշվածների խմբի մեջ 99%-ը Արտադրամասի դեպքերն է։ Հիմա սա մեզ հնարավորություն է տալիս այս վիճակագրությունը որոշակի հետևություններ անել մինչև այժմ կորոնավիրուսի դեմ պայքարի մեր ունեցած պայքարի մեր մեթոդի մասին և նրա էֆեկտիվության մասին։ Տեսեք, սկզբում, այսինքն, մեր մեթոդը հետևյալն էր. դեպք արձանագրել, շփման շրջանակը պարզել, ինչ է նախ բան անել, նախ քաղաքացիներին հաշվ առել, ռիսկային խմբի, նրանց հետ աշխատել ինքնամեկուսացման և մեկուսացման տրամաբանության շուրջ, անդադ նրանց պահել հսկողության տակ, դեպքը ախտորոշումը հաստատվելուց դեպքում մեկուսացնել նրան և նրա շփման շրջանակը։ Սա ըստ էության մեր մեթոդն էր։ Սկզբից մենք ունեցանք Իրանի դեպքը, Իրանի Իսլամական Հանրապետությունից եկած դեպքը, և մեկուսացրինք հիվանդը ինքը նախաձեռնություն ցուցաբերեց, ինչպես և մենք պայմանավորվել էինք, մեկուսացրինք նրան և նրա հնարավոր շփման շրջանակը, և ըստ էության մենք կանգնեցրինք այդ ուղղության հետագա զարգացումը։ Վերջին 10 օրվա մեջ այդ ուղղությամբ նոր ախտորոշումներ չենք ունեցել, այսինքն այդ մեթոդով այդ ուղղությունը կանգնեցրել ենք։ Երկրորդ Էջմիածնի դեպքներ, որը ցավոք հայտնի հանգամանքների բերումով ավելի լայն ընդգրկում ունեցավ, մենք արձանագրեցինք, շրջանակը մեկուսացրինք, այլ միջոցներ ձեռնարկեցինք, և ըստ էության հիմա շատ դանդաղացրել ենք այդ պրոցեսը, և երրորդը Արտադրամասի դեպքն է, և հիմա մենք ըստ էության գտնվում ենք Արտադրամասի ճյուղի զարգացման հետևից վազքի փուլում, և հույս ունենք, որ այդ ուղղությունը նույնպես էֆեկտիվ կլինի։ Իհարկե, եթե մեր սիրելի հայրենակիցները կամ այն ուղևորները ժամանած, որոնք հետևեին մեր հրահանգներին, այսպիսի զարգացում մենք չենք ունենա, Էջմիածնի և Արտադրամասի ճյուղի զարգացման հիմնական պրոբլեմն այն է, որ հսկողության տակ մարդիկ, գտնվող մարդիկ հրահանգներին չեն հետևե, և ահա մենք այսօր այսպիսի ծավալ ունենք, և ըստ էության հիմա ինչպիսին է իրավիճակը, եթե մենք հույս ունենք, որ կհասնենք Արտադրամասի ճյուղի հետևից և կարողանանք նաև կանգնեցնել, այս պայդրությամբ մենք ունենք 701 անձ, և ունենք նաև որոշակի պոտենցիալ մեկուսացումը շարունակելու, բայց նաև պետք է հասկանանք, որ եթե մեկուսացման անհրաժեշտության ծավալները մեծանան, այդ գործողությունը սկզբունքորեն կդառնա անիմաստ, բայց առայժմ աշխատում ենք այդ սցենարով, այդ ռազմավարությամբ, մեկուսացման ռազմավարությամբ, և հույս ունենք, որ իհարկե մի փոքր այլ ծավալներով, բայց
Իրանի ուղղության նման այս մեթոդը էֆեկտիվ կգտնվի Էջմիածնի և Արտադրամասի ուղղությունների դեպքում։ Մնացած, եթե այս դեպքերը մենք հանենք սկզբունքորեն, մնացած դեպքերը դրանք լոկալ դեպքեր են, մենք ասցինք, որ Չարենցավանում նույնպես դեպք ունենք, բայց Չարենցավանի մեր ժողովուրդում մոտ ախտորոշվել են, նրանք ըստ էության շփում չեն ունեցել և մենք դա պարզել ենք, որ Ֆրանսիայից ժամանած մեր հայրենակիցներն են և շփում չեն ունեցել, այնտեղ մեկուսացման խնդիր մենք չենք դնում։ Ահա այսպիսին է վիճակը և ըստ էության դեպքերի 81%-ը Էջմիածնի և Արտադրամասի ուղություններն են, Էջմիածին ակնհայտորեն դանդաղել է, դեռ չեմ կարող ասել, որ կանգնել է, իսկ Արտադրամասը դեռ մենք շարունակում ենք նրա հետևից վազքի պրոցեսի մեջ։ Այս պահին 444 մարդ ունենք մեկուսացված և 799 մարդ, որոնց հորդորել ենք տներում ինքնամեկուսացվել։